Ուղիղ 10 տարի առաջ հենց այսօր ադրբեջանցի Ռամիլ Սաֆարովի կազմի զոհադարձավ հայսպա Գուրգեն Մարկարյանը։ Նա հունգարի էր մեկնել ՆԱՏՕ-ի գործընկերություն հանուն խաղաղության ծրագրի շրջանակներում։ Արդեն 13 անգամ եռաբլուր բարձրացողներ արձանագրում են հայսպային կազմահարած Սաֆարովը արժանի պատիժ չի կրել։ Գուրգեն Մարկարյանի իրավահաջորդների ներկայացուցիչ Նազելի Վարդանյանը նաև ցավով նշում է այս հարցում Հայաստանի ակտիվությունն ու հետևականությունը գնալով նվազում է։ Սենց առիթից առիթ ինչ որ խոսում են, նույնիսկ 10 ամյակներ, բայց այդքան շատ լուսաբանում եւ այդ հարցը բարձրացնել չի էլի։ Փոխարեն Տիկին Վարդանյանն արձանագրում է Ադրբեջանը շարունակում է ակտիվ քարոշություն իրականացնել։ Միջազգային փորձագետի կարծիքով Գուրգեն Մարկարյանի գործով իրավիճակը կարող է փոխել Եվրադատարանում։ Հայսպայի գործով Հայաստանը Եվրոպական դատարան հայց է ներկայացրել և հունգարական և ադրբեջանական կառավարությունների դեմ։ Գործը դեռ վարույթ չի ընդունվել, մոտակա ամիսներին պարզ կլինի դատարանի որոշումը։ Այստեղ ավելի շատ քաղաքականացված պրոցես է լինելու, էլի չի լինելու զուտ իրավունք։ Այսօր եռաբլուրում էր նաև ժառանգության ղեկավար Ռաֆի Հովանիսյանը, նա ցավով նշեց, որ Գուրգեն Մարկարյանի սպանության 13 տարելիցի առիթով Հայաստանը և հայ ժողովուրդը դասեր չեն քաղել։ Արդյունքում անտարբեր է նաև միջազգային հանրությունը։ Բացառելու համար սպանություններ մեր սահմանի վրա կամ սահմանից դուրս, մենք առաջի հերթին պետք է դառնանք իրավական, ազատ, արդար և քաղաքացիական հասարակություն և պետություն։